Ողջույն սիրելի Աստծո ժողովուրդ, սիրելի բարեկամներ։ Այսօր նորից խոսենք մի հատ հետաքրքիր հարցի շուրջ, որ շատ-շատերն են կարդացել եւ հասկանում են կարծես թե դա չգիտեմ, մարմնավոր կերպով են հասկանում ոմանք, թե Պողոս Առաքյալին եւ այլ, հիմա կարդամ ամենքի շինության համար խոսենք այդ թեմայի շուրջ սիրելիներ։ Ամեն բանից առաջ Տիրոջ ներկայությունը խնդրենք թող Տերը լինի այս վայրում, թող Տերը լինի իր հոգի զորությունով, Սուրբ Հոգին թող իշխի այս վայրը, այս խոսքերի առաջնորդը, այս խոսքերի ղեկավարը, որ մենք խոսում կամ լսում ենք, թող լինի Սուրբ Հոգին, թող լինի ամեն հակառակության ոգին թող փախչի այս վայրից, թող ամեն հպարտության գոռոզության ոգին թող փախչի այս վայրից, թող Սուրբ ու անառատ սպիտակ մնա այս վայրը, Տիրոջ ներկայության մեջ մնա սիրելիներ։ Տեսեք, մեկ ինձ այսպեսի մի հարց ա տվել։ Սիրելի եղբայր, խնդրում եմ պատասխանեք։ B Կորինթացիների, երկրորդ Կորինթացիների 12-րդ գլուխ 7-րդ խոսքը։ Խնդրում եմ մեկնաբանեք, հիմա կարդանք, որ հետո նոր մեկնաբանենք։ Երկրորդ Կորինթացիների 12-րդ գլուխ 7-րդ խոսքը։ Կարդում եմ ես հիմա հարցը սիրելիներ ամենքի շինության համար ու կմեկնաբանենք, խոսենք այդ ուղղությամբ։ Եվ որ հայտնությունների առավելությամբ չհպարտանամ, Պողոս Առաքյալն է գրում, մարմնիս համար խայտ տրվեցավ ինձ, սատանայի հրեշտակ, որ ինձ բռունցքով ծեծե, որ չգոռոզանամ։ Սրա համար 3 անգամ աղաչեցի Տիրոջը, որ նրան հեռացնե ինձանից, եւ նա ինձ ասաց. բավական է քեզ իմ շնորհքը, որտեւ իմ զորությունը տկարության մեջ է կատարվում։ Արդ ավելի հոժարությամբ իմ տկարություններովը կպարծենամ, որ Քրիստոսի զորությունը բնակվե ինձանում։ Վանսզի հավանել եմ տկարությունների, թշնամանքների, վիշտերի, հալածանքների, նեղությունների Քրիստոսի համար, որ երբ որ տկարանում եմ, այն ժամանակ զորանում եմ։ Սիրելի հարց տվող, տեսեք, հարցը, ձեր տված հարցը, որ այդ ինչ հրեշտակ կա, սատանայի, որ բռունցքով անդադ Պողոս Առաքյալին հարվածում էր։ Պողոս Առաքյալը սա վկայում է ինքը իր համար։ Ես էլ եմ այս Աստվածաշնչի, քանի որ հաղորդ, դուք էլ սիրելիներ, որ հավատքի մեջ եք, դուք հավատում եք Քրիստոսին, ընդունել եք այս ավետարանը, դուք էլ պետք է հաղորդ ելնեք սրան։ Այս խոսքը նաև վերաբերում է ձեզ։ Այսինքն բռնցքահարող այդ մարտիկը սատանայից տրված այդ խայթոցը ձեզ էլ պետք է բռնցքահարի։ Ոնց։ Ոչ թե ֆիզիկապես սև մազերով ինչ-որ մեկը պետք է խփի անդադ քո կողքին, ոչ։ Ես նորից եմ կրկնում, հոգևոր գիրք է սա։ Աստված հոգի է, եւ պետք է մենք հոգիով հասկանանք եւ հոգիով երկրպագենք իրան։ Տեսեք, սիրելիներ, իմ հայտնությունների շատության համար, ասում է Պողոս Առաքյալը, իմ հայտնությունների, որ հին ուխտը ահագին բան հայտնություններ հանեց, այդ հայտնությունների շատության համար սատանայի կողմանը մի բռնցքահարող մարտիկ խայթոց տրվեցավ ինձի, որ անընդհատ հենց հպարտանում էի խփում էր էտի։ Տեսեք, սիրելիներ, եւ ասեց, երբ որ խնդրեցի ես Տիրոջը, 3 անգամ աղոթեցի, որ վերացնի ինձանից էտի, բայց Տերն ասեց, չէ, իմ շնորհքը քեզ հերիք է։ Իմ շնորհքը քեզ հերիք է, որովհետեւ տկարությունների մեջ է քո զորությունը լինելու։ Սա եկեք հասկանանք խորը իմաստով, թե այդ ինչ տկարության մեջ ես պետք է զորանամ, մարդը հակառակը տկարության մեջ թուլանում նվաստանում է։ Բայց այս իրավիճակը տեսեք, լավ, ես մի հատ օրինակ ասեմ իմ վրայով։ Երբ որ մի աստվածաշնչյան հայտնություն է բացվում ինձի, Աստված հայտնում է իր որդուն, խոսքը ինձի, որդին հայտնում է ինձի, ողջ իրականությունը ես տեսնում եմ, թե ինչ է նշանակում այս պահը գրված։ Օրինակ, ես մի օրինակ ասեմ, ենթադրենք կինը գլուխը թող ծածկի։ Կնոջ մազերը թող չկտրի կինը, որտեվ այդ մազերը ծածկոցի տեղ է տրված իրան։ Տեսեք, կա այսօր մեր եկեղեցին, ասենք, պահպանում է այդ խոսքը, այդ գիրը, մարմնավոր ձևով պահպանում է, որ մազերը կնոջ չպետք է կտրվի։ Եթե չպետք է կտրվի, ուրեմն ծածկոց է տրված իրան։ Դե թող տգլոր մանգար մազերն է ծածկոց, է շորխի են հագնում։ Մազը կնոջը տրված է որպես ծածկոց։ Սրա հայտնությունը ինձի բացվել է, կամ գլխին շուկ դնելը, սրա հայտնությունը ինձի բացվել է։
Ու ես խոսում եմ այս եկեղեցու մեր եղբայրների հետ, քույրերի հետ, խոսում ենք ու ասում եմ, գելի սրա մեջ հայտնություն կա։ Բացվել է այս հայտնությունը։ Մարզը շնորհքն է մարդու մերկությունը ծածկը։ Խորհրդով, հոգևոր իմաստով, ֆիզիկապես չի, մազը ոնց կարա ծածկի մարդու մերկությունը, կամ մազի մեջ ինչ զորություն պետք է լինի։ Մազը ըստ Աստվածաշնչի խոնարհության շնորհների, Աստծո շնորհների խորհրդապատկերն է։ Մազը ընդհանրապես աճում է, միշտ աճում է։ Մարդու շնորհքն իր կյանքի ընթացքում միշտ աճում է։ Հավատացյալի շնորհքը միշտ աճում է, չէ, խոնարհությունը հաջորդում է խոնարհությանը միշտ։ Նույնպես մազը, տեսեք, խորհրդապատկերը, ես նմանացնում եմ ֆիզիկական մարմնավոր մազը հոգևոր խորհրդի հետ, մազի խորհրդի հետ, որ Աստված ուղղում է հենց այդ մազի պահով։ Մազը անընդհատ աճում է, եւ ամեն աճելուց ներքև է իջնում։ Մազը այսպես չի աճում ուղիղ վերև։ Ներքև է իջնում։ Դա այս խորհրդապատկերն է, որ մազը շնորհքն է մարդու ու խոնարհվում է, խոնարհ է միշտ մազը, ներքև է իջնում։ Երբ որ մազին կտրում ես, ցավ չի զգում, վառում ես, չի ցավը։ Երբ որ օծանելիքով օծես, զարդարես մազին, չի հպարտանա մազը։ Այսպես պետք է լինի մեր շնորհքը։ Սա է մազի խորհրդապատկերը, սիրելիներ։ Երբ որ ես հայտնության մասին ես խոսում եմ, հակառակում եմ, ոչ, այդ ինչ թազզա բաներ ես ասում, տես բան չկա գրքի մեջ գրված։ Գրված է, թող երկար պահի, վեր թող երկար պահի։ Ու այդ հակառակությունը եղբայրների հարվածում են ինձ բռնցքա։ Ես գիտեմ հաստատ դա ճիշտ է, Աստվածանից եմ առել, հայտնապես առել եմ։ Բայց նրանք հարվածում են ինձ, ոչ, տկարացնում են ինձ, տկարության մեջ են պահում։ Հասկացաք միտքը, սիրելիներ, դուք էլ երբ որ մի պահ, մի տեղ, ասենք Աստվածանից հայտություն եք ստանում, հակառակվող եթե չլինի, եթե չհակառակվեն ոմանք քեզ, եթե բոլորը դնեն իրանց գլխի վրա քեզ ման ասեն, այս եղբայրը, ինչ եղբայր է, սա գիտի կամ ինքը ճիշտ է, վերցնեն քեզ թագավոր ուզենան օծեն, ոնց որ Հիսուսին, փախավ Հիսուսը։ Նույնպես եթե մեր հետ տենց վարվեն, մեր մեջ կառաջանա հպարտություն ու գոռոզություն, սիրելիներ։ Մենք կհպարտանանք, ու հենց ես հպարտացա այդ իմ հայտնության վրայով, եթե սատանեն չհարվածի ինձի բռնցքով, եթե այդ եղբայրները ինձի չանարգեն, չհալածեն, չասեն սուտը սխալա, մոլորված ես, այդ ինչ վարդապետություն ես բերեմ, հեսա գրվածա մի կտրա ու վերջ, մենք չենք կտրեմ, դու չեն տալի, որ կանայք կտրեն, իսկ այդ քո ասածները լրիվ ստից բաներ են, դրանք բոլորը հարվածներ են, հասկանում եք, առաքյալին, այսինքն այսօր մեր քույր եղբայրները երբ որ մի հայտություն են ստանում, իրանց հակառակողներին հարված է դա, ով հակառակում է, ով հարվածում է, տկարություն է բերում իրանց, ու այդ տկարության մեջ զորությունն է, նորից եմ կրկնում, եթե ինձի չհարվածեն, ինձի բարձրացնեն գովան, իմ մեջ կառաջանա մի հպարտություն, սիրելիներ, ու երբ որ հպարտությունն էլ առաջացավ, առակաց գիրքն ասում է հպարտ կորուստից առաջ հպարտությունն է այդը։ Ու երբ որ ես հպարտացա, արդեն ինձի հաջորդելու է հպարտությանը, հաջորդելու է կորուստը։ Այսինքն էլ ես հայտնություններ չեմ ստանա, հպարտ մարդը Տիրոջից ոչ մի բան չի ստանա։ Դրա համար ես հարվածը Աստվածանից էր, որ սատանեն հարվածի, թույլ, տկար, չհասկացող եղբայրների կողմից անպայման հարված պետք է մենք ունենանք։ Ես չեմ ասում քո սիրելի եղբայրը Քրիստոսով եղբայրը պետք է քեզի հակառակվի կամ հալածի, ոչ, կգտնվեն անպայման։ Քրիստոսին ինչքան էին հալածում, ինչքան էին անարգում, իր ճիշտ խոսքերը հակառակում էին, բռնցքահարող սատանան ընկած էր Քրիստոսի հետևից ամեն վայրկյան, որտեղ Քրիստոսի սրբությունը շատ մեծ էր երկրի վրա եւ շատ սատանեք ամեն տեսանկյուններից հարվածում էին իրան, բայց սատանայի տգիտությունն էլ հենց սա էր, որ չէր հասկանում, իր հարվածելով ավելի էր զորացնում։ Այսօր նույնպես երբ որ քույր եղբայրները մեզի անարգում են, հալածում են սիրելիներ, ավելի են զորացնում մեզի։ Մենք ավելի ենք զորանում։ Դա Տիրոջ կամքն է, որտեղ այն մարդկային բնությունը նորից եմ կրկնում, հպարտություն կառաջացներ, եթե չհալածեին, չհակառակվեին մեզի։ Սիրելի հարցվող, այսքանը այդ հարցի շուրջը, որ դուք, եթե ես համոզված եմ, երբ որ դուք լսում եք իմ հաղորդումները, համոզված եմ դուք ճշմարտության ուղու վրա եք, ձեր մտքերը բացվել է, ձեր աչքերը լուսավորված է, դուք տեսնում եք արդեն հոգի, որ հետաքրքրված եք դուք սրանով։ Եթե դուք տեսնում եք ճշմարտությունը, լուսավորված եք դուք, ձեզ հալածողներ կլինեն, անպայման կգտնվեն, անպայման հակառակողներ, չգիտեմ, մոլորված եք,
կանվանեն ձեզ եւ այլ լիքը հալածանքների, լիքը բռնցքահարող սատանայի բռնցքահարող մարդիկներ կհանդիպեն ձեզ սիրելիներ։ Դրա համար ես կոչ եմ անում ձեզ ուրախացեք դրա համար, որ հակառակվում են, Պողոս Առաքյալն ասում է, իմ առաջ արդյունավետ դուռը բացված, որովհետև հակառակողները շատ են։ Պողոս Առաքյալի խոսքն է, հակառակողները շատ են, ուրեմն իմ համար արդյունավետ դուռը բացված։ Եվ սա էլ է իմաստության Տիրոջ հոգին, սիրելիներ, որ մենք պետք է հասկանանք, որ պետք է մենք գիտակցենք սա, եւ դրանից ոչ թե գայթակղվենք, ոչ թե խռովենք գնանք, ոչ թե չգիտեմ ինչ, այլ պետք է մեր զորությունը նոր հայտնությունները լինի։ Մեր զորությունը պետք է լինի սատանային մի այլ տեսանկյունով գրավել։ Մի այլ բաներով, սա Տիրոջ իմաստության ու հանճարի հոգին է, որը կհաջորդի մեզի այդ բռնցքահարվելուց հետո։ Այսքանը ձեր հարցի պատասխանը, դուք ուրախացեք ու զորացեք, մի կարծեք, որ սատանեն մազով, պոզով, պոչով հետևիցդ խփելու է, դու էլ ախ սենց անես։ Ոմանք մեկնաբանում են, այս պահը ասում են, որ Պողոս Առաքյալը ստամոքսի բան ուներ, թերություն ուներ, դրա համար սատանեն ստամոքսիներ բռներ, որ ինքը ես ինչ բաներ են ասում, բայց հոգևոր կոնկրետ մեկնությունը մեր կյանքի մեջ էլ պետք է կատարվի, որտեղ խոնարհության հոգի եթե մեր մեջ է, խոնարհության դեմ կռվողները պետք է լինեն, սատանան պետք է անպայման հարձակու, պատերազմ հայտարարի խոնարհության դեմը։ Դրա համար դուք արթուն եղեք, տեսեք ու աղոթքով, ծոմով, Տիրոջ գործը շարունակելով, դաժե ասում ես հոժար եմ այդ հալածանքներին, նեղություններին, տկարություններին։ Որտեղ տկարության մեջ ես զորանում եմ, Պողոս Առաքյալն ասում է հոժար եմ, էլ մենք ինչի՞ չպետք է հոժարվենք։ Էլ ես ինչի պետք է նեղանամ այն եղբորից, որ հակառակվում է, ծիծաղում այն վրան։ Մի օր մեկին ասի Եհովայի վկա էր, երկնքում մեր ուրախությունը կատարյալ կլինի, ասեց ինչի դուք երկնքում եք ապրելու, ասի հա, Հիսուսը երկնքում է, երկնքից կանչելու է մեզ, էլի մենք եթալու ենք իր մոտ գրված է, խի կասմանով դա ինչ է Հիսուսը, որ երկինք այլ, ասեց ու ծիծաղաց։ Ես տեսա իր տգիտության աստիճանը։ Ես տեսա այն աշխարհը կոսմոնավտ իր հասկացողությունը լրիվ երկրի վրայով էր, լրիվ բանով էր, ու ես ոչ մի բան չասեցի իրան։ Գիտեի, որ ասեմ պետք է կամ վիճվենք, կամ հակառակվենք, կամ մեր խոսակցությունը փոխվի եւ այլ։ Այդ հարվածին ես սիրով համբերեցի ու սիրով տարա։ Այդ բռնցքահարված հարվածին։ Այսքան եղեք օրհնված, եղեք զորացած Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։